Քաղաքացիական պայմանագրի հանրահավաքը սեպտեմբերի 15-ին, որը պետք է ավարտվի քաղաքապետանի դիմաց, այս հանրահավաքին, ինչպես ես արձանագրեցի, ներկա են նաև տարբեր քաղաքացիներ որոշ համայնքներից, որոնք հրաժարվում էին ասել, թե որ վարչական շրջանից են իրենք և ինչու են մասնակցում այս հանրահավաքին, ինչ ակնկալիքներ ունեն քաղաքացիական պայմանագրից։ Նաև ես արձանագրեցի, թե ինչպես են հանրահավաքի մասնակիցներից մեկը ԿՊ-ի դրոշակով հարվածում լրագրողներից մեկին։ Արմավիրի մարսպետ եկեք։ Կոլեկտիվով եկաք, այսինքն կոլեկտիվին հանեկրել եք։ Չէ, տեսա բավականին մեծ թվով մարդկանց։ Մեծ թվով մարդիկ քաղաքական թիմի աջակցողներն են, իրենցից հարցրեք։ Ուզածն կոլեկտիվ ու կոլեկտիվ մարդը։ Գիտեք ինչ եմ ասում։ Չէ, ոչ մեկ է, ես տեսա դուք մի խմբով բավականին շատ մարդկանցով եկաք, դուք մարսպետ եք, նկատի ունեմ դուք ընդհանուր խմբով եկաք, այսինքն դուք հարցրեք ամեն մեկը ասի ինչի համար է։ Ներեցեք դուք Երևանից եք, դուք Երևանից եք, կներեք։ Լրագրող եմ, զուտ հարցնում եմ։ Եթե չեք ուզում, չեմ նկարանի, կարա կասեք։ Դուք Երևանից եք, իսկ ինչ եք եկել ես հանրավակին, նպատակը որն է։ Ես քաղաքապետին ընտրելու համար։ Իսկ ինչ որ կոլեկտիվով եք եկել։ Ոչ, բա ինչ եք բոլորով միասին։ Ես շարժվում եմ, ես էլ ինձ եմ։ Իսկ եթե դուք Երևանից եք, որ վարչական շրջանից, որ խնդրին է ձեր վարչական շրջանում արդիական, որ կներեք, չեք ա։ Չէ Երևանից չեք։ Երևանից եք։ Այո Որ վարչական շրջանից, որ խնդրին է ձեր վարչական շրջանում արդիական։ Մենք խնդիր չունենք։ Իսկ կոլեկտիվով եք եկել, ինչ որ կոնկրետ հաստատության կոլեկտիվ ա։ Բայց ինչ չեք ուզում ասեք, որ վարչական շրջանից։ Նայեմ, որտեղը տապնումից։ Ես եվ էլ ես եմ էլ ինգ ես տպրուսների պասում էլ։ Այլ երեն ես ու տարվան ես։ Իշում ես այդ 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 այդ